Ասեմ, որ կառավարության կառուցվածքի և գործունեության մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծի վերաբերյալ մենք Սփյուռքի նախարարությունը արդեն իսկ ներկայացրել է աշխատանքային սահմանված ընթացակարգով իր մտահոգությունները, դիտողությունները և առաջարկները, դրանք ներկայացնելով արտադատության նախարարությանը։ Եթե գիտեք, երևի մեկ շաբաթ առաջ հայտնի դարձավ, որ շրջանառության մեջ է դրվում այդ նախագիծը, փաստաթուղթ, որով նախատեսվում է, որ 17 գերատեսչությունները կրճատվելու են հասնելով 12-ի, բայց կոնկրետ Սփյուռքի նախարարության մասով ի տարբերություն մյուս գերատեսչությունների, ինչպես օրինակ մշակույթի նախարարության, մեր նախարարությունը պիտի լուծարվի։ Այս հարցի վերաբերյալ մենք ունենք մեր մտահոգությունները, որով հետև հստակ չի ցուցաբերվում, թե այդ գործառույթները, որոնք իրականացնում է Սփյուռքի նախարարությունը, որ գերատեսչությունն է ստանձնելու։ Հետևաբար մենք Սփյուռքի նախարարությունը դրա լուծարման վերաբերյալ մեր մտահոգությունները հայտնենք թե քաղաքական թիմին և թե սահմանված աշխատանքային ընթացակարգով, և մեզ համար չափազանց կարևոր է, ես կարծում եմ, որ դեռևս Դիլիջանում վարչապետը արդեն իսկ հայտարարեց, որ Սփյուռքի նախարարությունը համաձայն քաղաքական որոշման չի լինելու, սակայն այդ փաստաթղթով նաև ուղղակիորեն խոսվում էր լուծարման մասին, և նաև աշխատակիցները, որ հանդես էին գալիս դժգոհություններով, ես ինքս կիսում եմ այդ մտահոգությունը, և նաև ինստիտուցիոնալ առումով ինձ համար չափազանց կարևոր է ապահովել ուրեմն գործառույթների ժառանգականությունը, և մեզ համար կարևոր է նախ հասկանալ, թե որ ինստիտուտն է իրականացնելու այն գործառույթները, այսինքն Սփյուռքի հետ տարվող աշխատանքները, որը հստակ կերպով մատնանշված չէր այդ փաստաթղթում, և ես ինձ թույլ կտամ համարձակվելու ասել, որ փաստաթղթում անշուշտ կլինեն ուրեմն փոփոխություններ, և հիմնված թե մեր գերատեսչության և թե մյուս մի քանի նախարարությունների ուրեմն առաջարկների և մտահոգությունների հիման վրա։ Հնարավոր է, որ այնպես ստացի, որի վերջո Սփյուռքի նախարարությունը ևս որևէ նախարարության միանա։ Այո։ Չեք բացառում այդ ասելը։ Ամենայն հավանականությամբ այո։ Կարող եմ ասել, որ այդ հարցի համատեքստում, որ Սփյուռքի նախարարության գործառույթները կստանձնի որևէ այլ գերատեսչություն, մենք դիտարկում ենք, հիմա ես կոնկրետ չեմ կարող ասել որ գերատեսչություն, թեև քննարկումներ կան, սակայն գիտեք, նաև դեռևս այլ գերատեսչություններ իրենց կարծիքները պիտի հայտնեն, և դրանք կամփոփվեն, կլինի կառավարության նիստ, այսինքն այս փուլը դեռևս շարունակվում է մինչև ազգային ժողով մտնելը, և քանի որ չի բացառում, որ կլինեն այլ փոփոխություններ, դրա համար ձեռք կմնամ նշելու, թե որ գերատեսչությունը կից կլինի, բայց մեր պատկերացմամբ այն կլինի դեպարտամենտ, որտեղ կներգրավեն Սփյուռքի նախարարության ներկա աշխատակիցները։ Ինչ-որ տեղ մտավախ։